կապված օրինագծի քննարկումն է, որը հիմա Ազգային ժողովում է, առհասարակ այդ ոլորտի կարգավորումը, եւ մյուսը Գյումրու ընտրությունների արդյունքների ամփոփումը։ Եվ ինչու են ներկա չէր ԽՏՆ նիստին, որովհետև ասում էիք 17,000 քվե է։ Այո, 17,000։ Ինչու պետք է բան չանել, չառաջադրվել։ Որոշեցինք ամեն դեպքում թողնել, որ Մարտուն Գրիգորյանի եւ Վարդան Ղուկասյանի, Մարտուն Գրիգորյանի եւ Վարդան Ղուկասյանի սիմբիոզը տեղի ունենա ավելի բան, տենց ավելի շատ։ Շատ ենք լսում ՀՀԿ-ականների շուրթերից, որ գյումրեցիները չեն ներելու Մարտուն Գրիգորյանին։ Այս խոսույթը ինչի համար է։ Ինչու չեն ներելու, ի՞նչն է խնդիրը, եթե Դե ենթադրում եմ խոսույթը նրա համար է, որ Մարտուն Գրիգորյանի ընկերն է Վարդան Ղուկասյանի հետ քաղաքական պատերազմում զոհվել։